Mogi sal me bit me gubru bu pir... Միվդի ուարդ վանզոնազ է, ինգլիսելի կոմագե բիտ ակարիան դա, էղա դի դեկրանձ է ուղուրեբ են ինգլիսիս թամաշս. It's coming home, it's coming home. Հավատվալի որ թաբար աղթե բակ. Ունդա շե ուգդո ռոբոց. Նուգի! Say Kvaratskhelia. Kvaratskhelia. Yeah, good. Okay. Mikautadze. Mikautadze. Okay. And you? Chakvetadze. Chakvetadze. Yeah. Good. Thanks, guys. Segi eseti ambavia uqure tak 40 tu gavartqi finalis bilets moviqib. Moviqib. One, go. That is new. It was better than before. Yes, the hands nearly got it. I is my boy, man. Me go finalist billet. Congratulations. Thank you. It's my ego. I say that Mitchellaro. I am Shenubash. I am Shenubash. Zusta take it gas oda. Ik wardi shop. Ibim teli dreda game wardi shops magazda. Czechia. Georgia. Why? Patrick, she get three. My friend, we have Quara. You know Quara? Quara, we have Skelia, but nothing. Good luck. No good luck. This is the challenge, Armin. Իսե մարդալի գիտրատ արգեգոն է բատ եխլա մերո գետպուս մագասրո Եվրոպաշի պիրոլատվար, ես ես չեմ մի արխիստույս, իստորի ուլի է, մատլով ավոպալցրո է գետի սաշոլովան մոմեցա, գիտեղ էտ խել մատլովատ կեն, ռո Արա յուտուբ լիգազը շանսի արա ագտամաց։ Ես շնոբա խոպիլա բունկերի, մերը ուկ է աշեն ես այս զետարաղացա, դա մեմ գոնի սաստումրոգա ագտից։ Մե եխլա իս է վերջամովի դոդի, բուրդիրու հարձամա մեխո։ Սաղուկ է դիսո գանցքովա, բարդ դա ախլովիտ ոտսի ատասի կարտուելի ոտսի ատասի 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 կարտուելի ատասի
Tamaş can dadzabulia. Gvatlia ro burti dauichirot. Au, amkhede tsamizle. Oy, berao meti kondo. Sazi midis gada sakmomadi. Sheileba penali iqo sakma. Ამდენი ჯერ უკვე ფაქტობრივად შეგება შეგვიდეს პატრიკ შიკმაშე ამ დონე ფიტერში დაიეს ეს მორჩა თამაში 1-1 სამწუხაროდ ბოლო წამზე ვერ შევაგდეთ გოლი, მაგრამ არაუშავს სულ ოცნებობდით ევროპის ჩემპიონატზე ასპარეზობა, მაგრამ ეს ახო იცით როგორ არის. სულ მეტი და მეტი გინდა. ხო და რავი, დღეს რომ მოგვეგო, კაი იქნებოდა, მაგრამ ფრეც ძალიან კარგი შედეგია და შემდეგი უკვე პორტუგალია და დიდი მადლობა რომ ჩვენთან ერთად იყავით. იმედია მოგეწონათ კონტენტი, გამოიწერეთ არხი და აბა ჩვენ წავედით გერზენკირხებში.